Arachin Ali Khazerke Berel, Sandra Martiev, Shamarti, Yerkozer Xanchor Stavakani, Gelhavar Marsa Shareri, Tsutsader Mam, Batsari Kiravunka. Peter Varita, Snelkusits Xana, Sofia Yunka Kayana, Sandra Marti, Europa Yarashnutyuna. În աշխարհի ուժեղագույն ցանրորդները հարձակ դուրս կգան տիտղոսն վաճելու և պայքարելու օլիմպիական վարկանիշի համար։ Ամեն ինչ փայլուն ավարտվեց ի վերջո։ Գրեթե նույն ժամանակաշրջանում փետրվարի 12-ից 18-ը Բուխարեստի Գորգերում կանցկացվի ամշամարտի Եվրոպայի առաջնությունը։ Մարտի 31-ից ապրիլի 11-ը Թայլանդում տեղի կունենաց հանրամարտի աշխարհի գավաթի խաղարկությունը։ Այնևս օլիմպիական վարկանշային է։ Մայիսի 9-ից 12-ը ամբիշները Ստամբուլում օլիմպիական ուղեգիր նվաճելու վերջին հնարավորությունը կունենան։ Սեպտեմբերի 19-ից 27-ը իսպանական Լեոնում կկայանա ծանրամարտի երիտասարդների աշխարհի առաջնությունը, որտեղ հայ մարզիկները մշտապես լավագույնների շարքում են։ Մարզական տարին կեզրափակվի դեկտեմբերի 4-ից 14-ը Բահրեյնի մայրաքաղաք Մանամայում կայանալիք ծանրամարտի աշխարհի առաջնությամբ։ Պատմության մեջ առաջին անգամ այն կանցկացվի օլիմպիական տարում։ Հայաստանում ցուցադրման բացառիկ իրավունքով ծանրամարտի աշխարհի ու Եվրոպայի առաջնություն, աշխարհի գավաթի խաղարկություն, երիտասարդների աշխարհի առաջնություն, ամշամարտի Եվրոպայի առաջնություն և օլիմպիական վարկանիշային մրցաշար 2024-ին առաջինով։